Ալավերդության ընդդարտանը 33-ամյա ծննդկան է մահացել, նորածինն ունեցել է 3 կիլոգրամ 700 գրամ քաշ։ Ծննդաբերելուց հետո Անժելա Ղազարյանի վիճակը կտրուկ վատացել է, սկսվել է արյունահոսություն, բժիշկներն ախտորոշել են արգանդի պատրվածք։ Մասնագետները ենթադրում են, որ ծննդաբերության ընթացքում հղին ունեցել է տրոմբոէմբոլիա։ Ամբողջականության, արգանդի պատի ամբողջականության պատրված կասկածեցի։ Անժելա Ղազարյանը լույս աշխարհը բերել 4-րդ երեխային ամուսինը, Արկադի Դավթյանը, պնդում է, որ կինը հիվանդանոց տեղափոխվելուց առաջ խնդիրներ չի ունեցել, կատարվածի համար նա մեղադրում է բժիշկներին, նրա կարծիքով կնոջ մահը անուշադրության հետևանք է։ Ծննդատան աշխատակիցների վարկածը, թե Անժելա Ղազարյանը մահացել է տրոմբոէմբոլիայի հետևանքով, դեռևս չի հաստատվել, ընդհանում է դատաբժշկական փորձաքննություն, որի արդյունքները հայտնի կդառնան առաջիկա օրերին։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ։